Մտածեցին ինչ կլինի, ինչ հետևանք կունենա, եթե մի անգամ էլ գոռում ես մռնացնեմ։ Ու սկսեց մհերը ինձ ուշադրության, զգուշության դասեր տալ։ Դաստիարակության բաց տեղերն էր լրացնում։ Լսի, դու մի հեգնիր, հա՞, դու մի հեգնիր, որովհետև ես էլ շատ անհանգիստ եմ, քանի դեռ դու հանդիպում ես այդ քո նանայի հետ։ Դե երևի տիկին Աննան էլ նանային ինչ-որ խրատներ տվեց, բայց դե ինքը իրավունք ունի, իսկ մհեր էդ իրավունքը չունի։ Այդպես մի խոսիր, հա՞։ Խոսել եմ ու պիտի խոսեմ։ 25 տարի հետո հայտնվում ա ու ասում ա՝ «Բարև տղա ջան, ես քո հայրն եմ, արի ծանոթանանք»։ Արմեն, լավ, վանցնենք առաջ։ Մի խոսքով հանդիպեցինք, խոսեցինք ու մերը ինձ մի առաջարկ արեց։ Ինչ առաջարկ? Դե ավելի ճիշտ ինձ չէ, նանային։ Ասեց, որ գորից բաժանվի։ Հետո? Հետո ինչ, ես էլ միշտ ասել եմ, որ քո նանան պիտի բաժանվի իր գոր կոչեցյալից, այսպես չի կարող երկար շարունակվել, աստված մի արասե, կարող է արյունահեղություն լինել մի օր։ Մամ, ես քեզ մհերի առաջարկության ընդամենը առաջին մասը ասեցի, այ երկրորդ մասը որ լսես, ուղղակի կապշես։ Ասա, լսում եմ։ Մհերը առաջարկեց, որ մենք Կանադա գնանք։ Ինչ բա, ես արտասահման եմ մեկնում։ Ինչ մամ, դա մեր միակ փրկությունն է։ Ում մեր նանա, իմ ու Արմենի, մամ, խելագարվել է այս աղջիկը, նանա, ինչ ես խոսում։ Մամ, չեմ կարողանում գորի հետ ապրեմ, չես հասկանում, մամ, չեմ կարողանում, ես Արմենի հետ պիտի լինեմ, Արմենին եմ սիրում, մամ, չեմ կարողանում։ Մի ռոպե, նանա, ինչ արտասահման, ուր ես գնում, երբ? Երբ որ վիզաները լինեն։ Ինչքան բան է տեղի ունեցել իմ բացակայության ընթացքում։ Դու դեմ ես? Չգիտեմ, չգիտեմ, չեմ կարող ասել, չգիտեմ, չգիտեմ, դու հաստատ ես որոշել։ Ես էլ դեռ չգիտեմ, ուղղակի իմ մհերն ա արագացնում, ասում ա ձեր հանդիպումները վտանգավոր են, արդեն գոռը իր այդ շիստյոր կեքին պատվիրել ա, որ հսկեն, հետևեն նանային, այսինքն մենք էլ չենք կարող իրար տեսնել։ Մի տեսեք։ Հնարավոր չի։ Տեր աստված, Տեր աստված, Տեր աստված, Տեր աստված… Արհոլիկ ճան, ես ժերմաչափադիր թևիտ տակ, մեծ հասուն տղա ես, փոխանակ նախ ջերմությունը չափես, կոկորդը տես կապել, էն էլ առանց օղի։ Վայ, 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 ես ո՞նց ես մրցել, այ Հովիկ ջան։ Գոմի կտուրը սարկելուց։ Պատմություն դարավ ձեր այդ գոմի կտուրը։ Հա, պատմություն դարավ։ Ապ, զառան խրովել այն ձարից։ Ինչի Հովիկ ջան։ Ինչ-որ մեկը թունավորել ա, վատ բաներ ասել, մասի խառնել ա։ Ախ, մարմինս ճարդվում ա է։ Ինձ լսի Հովիկ ջան, արի գնանք լնջարանում պարկի, քեզ անկողնային ռեժիմ ա պետք։ Ամեն ինչ այնքան լավ էր, ինչ այնքան լավերով խառնեց, ով ինչի ար, ինչի… Ո՞նց ա վիճակդ։ Ջերմաչափ ենք դրել, հիմա կտեսնենք։ Տուր հլը։ Նադյա, նոր ենք դրել, թող մնա։ Հանիր թևի տակից, տուր, հերիքը։ Հը, ինչ կանա։ Համբիր, բարկի, կացախը բերում եմ, շուտ արա։ Պահո, այդա, երեսնիմ նու կեսա։ Հովիկ,
Հանի, հանի, շորը հանի։ Չէ, չէ լավա։ Տեղ խմեմ գիշնի կացրի։ Այդ տղա դա դեղով անցնողը չի։ Կացախ պտի կսենք, մարմինդ վարվում ա։ Սիրտը սա վարվում, ներսը սա վարվում, պապ, ներսես։ Խրամ ինչ ենքան լավերով խարնեց մեզ, ով խարնեց, ով թունավորեց, ինչի, զարան հետես չի խոսում, պապ։ Ոչ ինչ Հովիկ ճան, կբարիշեք, տենց ենքան ալինում, կրվել եք, խրովել եք, նորից կբարիշեք, ոչ ինչ, ոչ ինչ։ Չէ, պապ, չէ, զարան ասեց վերջ, ասեց վերջ, վերջ, պապ։ Հանգստացի Հովիկ ճան, հանգստացի, հանգստացի։ Ես չեմ մնաց, թե պապ չէ, գնալու եմ, պապ։ Կամաց, կամաց, Հովիկ, Նադյան կլսի, կամաց։ Թող լսի, թող լսի, ես ոչ մեկին պետ չեմ, ոչ մեկին պետ չեմ, ես սաղան խանգարում եմ։ Հա, հա, մորս էլ եմ խանգարել, եթե ես չլնեի, ինքը նորմալ իրակյանքը կդասավոր էր, Երջանիկ կլներ։ Իս ես խանգարեցի նրան, ես ոչ մեկին պետ չեմ, ես սկզբից էլ խանգարել եմ բոլորին, ես ոչ մեկ չի սիրում։ Վերջացրու Հովիկ ճան, ես ինչ ես խոսում, դու իմ տղեն ես Հովիկ ճան, դու իմ տղեն ես։ Քո տղեն Արսենն ա։ Այ տղա, հալա չես համբել, դեղ նուր առավոր, ինչ ես շշմեն, ուրա դեղը։ Հովիկ, բերկաց, բերկաց, շուտ արա, բերկաց, գնանք պարկի, բերկաց, բերկաց, շուտ արա, շուտ արա։ Կարող ա պուպույի պես ես տան միշին մենակ մնամ, կմերնեմ Հայկ ջան, մի օր մնամ կմերնեմ, Ինգասլավ գիտի։ Ինգաս ինձ մենակ չի թողնի, չէ բալես։ Բայց մի օր գալվա, որ Ինգան ամուսնանա չէ։ Նանան մտադրություն ունի արտասահման փախչել։ Գորից ա փախչում, չսիրած ամուսնուց, սիրած տղայի հետ, որտեղ, որ երկիրն են ընտրել իրենց սերը փրկելու համար։ Կինդ մեռած, ա։ Լեռնիկ։ Տեսար, սրտիդ կպավ, ուրեմն դու կին ունես, կամ էլ ժամանակին ունեցել ես։